Բարիերե կոհայրենակիցներ, Արցախի հանրային հերոստատեսության եթերում պաշտպանության բանակի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի գոյամարտ հերոստատծրագիրն եւ լրագրող Ալեքսեյ Ֆիրյանը այսօր ծրագրում։ Իրադրությունն առաջնագծում անցած 7 օրերի ընթացքում։ Մեր անդրադարձը մայիսյան երատոնին եւ դրան ընդառաջ տեղի ունեցած միջոցառումներին։ Սենոր Հասարացյանի ռազմաշխարհ հեղինակային ծրագիրը ադրբեջանական էժանագին քարոշության հերթական դրսևորման վերահուզականով։ Մարտական ծառայության ընթացքը հարավային առաջնագծում։ Կապի համակարգը որպես մարտական հաջող գործողությունների նախապայման։ Գոյամարտի տաղավարում մենք հյուրընկալել ենք ռազմաբժշկական ծառայության պետ գնդապետ Հրաչ Եգորյանին։ Այսօրվա մեր ծրագիրը կեզերափակի մերօրյա հերոսներ շարքի հերթական անդրադարձը։ ICMU-ի թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա օրերի ընթացքում։ Մայիսի 8-ից 14-ն ընկած ժամանակահատվածում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում օպերատիվ իրադրությունը փոփոխության չի ենթարկվել։ Շաբաթվա ընթացքում հակառակորդը շարունակել է 60, 82 և 120 մմ-անոց ականանետերից տարբեր տիպի նռնականետերից ու Zu-23 երկու տիպի զենիթային կայաններից հաղթել կողմերի միջև ձերբերված կրակի դադարեցման մասին պայմանավորվածությունը։ Հատկապես ինտենսիվ հաղթումներ են արձանագրվել մայիսի 13-ի օրվա երկրորդ կեսին և մայիսի 8-14-ի գիշերը առաջնային գծի հյուսիսարևելյան և հյուսիսային ուղղությունները։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են տիրապետել օպերատիվ մարտավարական իրադրությանը և վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Հաղթանակի տոնի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման օրվա կապակցությամբ մայիսի 8-ին Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի նստավայրում տեղի ունեցել պարգևատրման արարողություն, որի ընթացքում հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած արիության և խիզախության համար Պաշտպանության բանակի մի շարք զինծառայողների, կամավորականների և ազատամարտիկների հանձնվել են պետական բարձր պարգևներ։ Միջոցառման ժամանակ հրապարակվել է Հանրապետության նախագահի հրամանագիրը, համաձայն որի Ռոբերտ Աբաջյանը հետ մահու արժանացել է Արցախի հերոս կոչման և պարգևատրվել ոսկե արծիվ շքանշանով։ Հիշեցնենք, որ կրտսեր սերժանտ Աբաջյանը եղել է հենց այն հերոս դիրքում, որի անձնակազմը կապիտան Արմենակ Ուրֆանյանի հրամանատարությամբ անհավասար մարտ է մղել քանակապես բազմից գերազանցող հակառակորդի դեմ և ստիպված եղել նահանջել։ Հենց այս ժամանակ Ռոբերտ Աբաջյանը վերջին պահին պայթեցրել է ձեռքի նռնակը, ոչնչացնելով թշնամու մի քանի զինվորների և ինքն էլ հերոսաբար նահատակվել։ Ժամանակ անց դիրքը ազատագրվեց օգնության եկած ուժերի կողմից, վերջիններս ի դեպ նույնպես գտնվում էին պարգևատրվողների շարքում։ Այսօր մենք բոլորս լի ենք հպարտության զգացումով մեր երիտասարդ սերնդի համար, որը ծնվել ու մեծացել է հայկական երկու հանրապետությունների անկախության տարիներին։ Նրանք արժանիորեն շարունակում են իրենց հերոս պապերի ու հայրերի գործը հայրենիքի համար ճակատագրական պահին կանգնելով նրա պաշտպանության դիրքերում։ Հակառակորդի հիմնական հարվածը ընդունել են մեր այն երիտասարդ տղաները, ովքեր կանգնած են եղել առաջնագծում։ Նրանց և նրանց օգնության հասած բազմաթիվ ազատամարտիկների և կամավորականների հերոսության ու խիզախության շնորհիվ հակառակորդը հետ շպրտվեց։ Մենք խաղաղասեր ժողովուրդ ենք, բայց երբեք չենք հանդուրժի մեր պետության անվտանգության դեմ ուղղված որևէ փորձ և արժանի հակահարված ենք հասցնելու հակառակորդի բոլոր ոտնձգություններին։ Հպարտություն և հաղթանակի բերկրանք, կորուստյան ցավ և ազգային արժանապատվության բազմապատկված զգացումներ, պարտք և պատասխանատվություն ներկա և գալիք սերունդների հանդեպ, ապրելու կամք, հաղթելու վճռականություն և անգամ ամենածանր պահերին, լավատեսությունն ու հավատը լուսավոր գալիքի նկատմամբ չկորցնելու կարողություն։ Եռատոն, այս մի բառի մեջ է ամփոփված վերը նշված բոլոր արժեքների հանրագումարը, որը տարիներ շարունակ սնուցել և շարունակում է սնուցել մեր ազգային ինքնագիտակցությունը և մղում նոր արարումների։ Հայրենական մեծ պատերազմում ֆաշիզմի դեմ տարած համամարտկային նշանակության հաղթանակում առաջամարտիկների շարքերում էին հայ զինվորները, սպաները, գեներալներն ու մարշալները, որոնց միջոցով հազարամյակների պատմություն ունեցող հայոց զինական միտքն ու կորովը դրսևորվեցին նոր միջավայրում
նոր մասշտաբներով եւ նվաճեցին նոր հորիզոններ համաշխարհային ռազմարվեստի բնագավառում, փոխանցելով զինվորական ու զորավարական լավագույն ավանդույթները այն սերնդին, ովքեր տարիներ անց պետք է ազատագրեին պատմական Շուշին եւ ստեղծեին Արցախի պաշտպանության բանակը, ապացուցելով, որ իրենք ոչ միայն նախորդների գեների կրողներն են, այլև պատմության, ստանձնելով նաեւ նախնիների շարած պատին մեկ քարի եւս ավելացնելու, կիսատ թողած ավարտին հասցնելու եւ սերունդների դատին բաց ճակատով ներկայանալու առաքելությունը։ Սակայն ստեղծելով պաշտպանության բանակը եւ ազատագրելով Շուշին, մենք ոչ թե վերջակետ դրեցինք մեր պայքարին ու ազգային նպատակներին, այլ հայտնվեցինք բազմաթիվ մակարոններով հարուստ մի նոր ճանապարհի մեկնակետում, որը պետք է առաջնորդի մեզ դեպի մեր ազգային նպատակների վերջնական իրականացում։ Լրջագույն փորձությունը, որը վիճակվեց մեզ հաղթահարել այդ ճանապարհին, ապրիլյան զինված արճակատումն էր, որը եւս մեկ անգամ ապացուցեց, որ փողով կարելի է գնել զենք եւ սպառազինություն, բայց ոչ երբեք զինվորի մարտական ոգին եւ նվիրումը, ոչ երբեք հայրենասիրությունը եւ հանուն հայրենիքի անգամ նահատակվելու պատրաստակամությունը։ Ապրիլի 2-ից 5-ը ընկած ժամանակահատվածում եւ նաեւ դրան հաջորդող օրերին հայ զինվորականն ու կամավորականը պաշտպանում եւ վերահաստատում էին հենց այն արժեքն ու նվաճված իրավունքը, որոնք բազմաթիվ կյանքեր են արժեցել 20-րդ դարի 90-ական թվականներին։ Այսօր էլ Հանրապետության սահմանի ողջ երկայնքով մարտական խնդիրներ կատարող հայրենիաց յուրաքանչյուր պաշտպան իրեն համարում է հենց այն արժեքների տերն ու պահապանը, որոնք ձևավորում են եռատոնի խորհուրդը։ Զենքը տեղում է, զինվորի ոգին տեղում է, այսինքն ամեն ինչ նորմալ է։ Նման ժողովուրդ է ոչ թե քառատոն, այլ թենգյակի էլ կարելի է հասնել, որովհետև մեր ժողովուրդը գնալով միայն ու միայն դրան են արժանին, ու բանակին մեր ժողովուրդի հետ միասին իր ցանկությունները լրիվությամբ իրականություն դարձնել։ Նախ ուզում եմ առաջից օգտվելով շնորհավորել ողջ հայությանը եռատոնի կապակցությամբ, առանձնակի շեշտելով այսօրվա զինվորը, որը եւս մեկ անգամ ապացուցեց, որ ինքը այն սերունդն է, որը պարտավոր է եւ այսօր նաեւ մարտի դաշտում ապացուցեց, որ ինքը շարունակողն է ավագ սերնդի կատարած աշխատանքի։ Անշուշտ այսօրվա զինվորը գտնվեց իր բարձունքի վրա եւ եւս մեկ անգամ հակառակորդին ապացուցեց, որ Արցախի հիմնախնդիրը ռազմական ճանապարհով լուծում չունի։ 1000% վստահ եմ եւ կարող եմ ամեն մեկին ապացուցել, որ այսօր մեզ ունի շատ հոյակապ, շատ քաջ ու քաջ զինվորներ։ Բեգեչավոր մեկ եմ Բաքու, այնուն ոտիկ կախվան, ոչ օրը հողետ հավասարացնդալը, մեկ պատրաստակ, ամեն ոտատոք չտերի մեր երետասարդով, հակահարմաստատ չտավոր։ Շնորհավորում եմ մայիսի 9-ը, ցանկանում ամենալավն ու բարին, մենք միշտ այս դիրքերում ենք, պատրաստ ենք, միշտ մեր դիրքերը պահենք, հանգիստ կարակ ձեր տանը մնաք, հանգիստ տոնեք մայիսի 9-ը, հաղթանակը տոնեք, որ միշտ այսպիսի հաղթանակներ տոնենք։ Շնորհավորում եմ զինակից ընկերներիս եւ մեր հայ ժողովրդին մայիսի 9-ի կապակցությամբ, համոզված եմ, որ մեր հայրենիքը հուսալի ձեռքերում է։ Այս օրերին նաեւ ամբողջացավ եւ ամրացավ այն սերունդների կապը, որ մենք ունեցանք հայրենական մեծ պատերազմի ժամանակ մեր նախնիների կատարած քաջագործությունների, Շուշի ազատարարների, եւ այսօր էլ ապրիլյան իրադարձությունների հերոսները ելի մնում են մեր զինվորները շարքային հրամանատար կազմի, որոնք միասնության մեջ եւ բոլորը միասին կարողացան պատնեշ դառնալ եւ վահան, որպեսզի հակառակորդ իր հերթական ագրեսիայի մեջ ձախողվի։ Այդպես լինելու է միշտ։ Տարածաշրջանային եւ աշխարհակաղակական արդի իրողությունները մեզ մղում են նորանոր արարումների, նոր հերոսությունների եւ նոր սխրանքների։ Սա նոր մարտահրավեր է, որը հայ զինվորականը ընդունեց սառնասրտորեն, պատվախնդրությամբ եւ արժանապատիվ կեցվածքով, հենց նույն այն որակներով, որոնք հաղթանակներ են ծնել 2-րդ աշխարհամարտի ռազմաճակատներում, պաշտպանության բանակի առաջին հաղթական քայլերը կատարելու եւ Շուշին ազատագրելու ժամանակ։ Մայիսի 8-ին Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրդանես Եպիսկոպոս Աբրահամյանի ձեռամբ Պաշտպանության բանակին նվիրված պատարագ է մատուցվել Թալիշի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Հոգևոր խորհրդի մասնակցել են հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում Արցախում գտնվող Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանը, զինծառայողներ եւ կամավորականներ։ Հոգևոր արարողության ժամանակ ոգեկոչվեցին ապրիլյան իրադարձությունների ընթացքում, Վասն Հայրենյաս նահատակված հերոսների հիշատակը աղոտ քնչեցուեց առաջնագծում կանգնածների ուժն ու կորովը բազմապատկելու համար,
Վերահաստատվեց հանուն մեր ազգային ու հոգևոր կարևորագույն արժեքների, այսուհետ եւս պայքարելու մեր ժողովրդի կամքն ու վճարականությունը։ Մեր մտավոր, հոգևոր եւ ֆիզիկական կարողությունները միշտ պետք է արթուն լինի եւ տիրոջ համար։ Եվ այն մարդկանց համար, ովքեր կոչում են այս համար թշնամիները։ Սուրբ գիրքը ինքն այդպես էլ ասում է. «Չգիտես թշնամի երբեքը, որ վայրկյանի դուրս կպա»։ Ուզեմ շնորհավորել ձեզ, որ միշտ արձանագրվի մեր մտքի, մեր սրտի մեջ հաղթահարություն, որ կարողանանք գլուխներս բացը, ժպտերս, աչքներս պայծառ, Աստծուն նայելով ասենք, «Փառք ես Աստված, փառք ես, որ շնորհեցի մեզ հաղթանակը»։ Նույն օրը հոգևորականները այցելել են նաև մարտական հենակետեր, շփվել հայրենաս պաշտպանների հետ, իսկ այնուհետև հոգևոր կարգ իրականացրել նաև հյուսիսային անտառներում ծվարած հոռեկավանքում։ Օրերս ադրբեջանական կողմը փորձեց շրջանառության մեջ դնել հերթական քարոզչական փուչիկը իբր հայկական կողմի կիրառած քիմիական զենքի մասին։ Թեմային անդրադառնում է Սենոր Հասրացյանի ռազմաշխարհ հեղինակային ծրագիրը։ Սույն թվականի ապրիլի սկզբին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում գրած անհաջողությունից հետո հակառակորդն իր նախարձակ գործողությունների հարվածի ուղղությունը կարծեք թե տեղափոխել է քարոշական դաշտ։ Նպատակ ունելով մի կողմից հոգեբանորին գոտեպնդել խոճապի մեջ հայտնված սեփական հանրությանը, իսկ մյուս կողմից իր կատարած ռազմական հանցագործությունների պատասխանատվությունը դնել Ղարաբաղյան կողմի վրա։ Սակայն, ինչպես միշտ, և մարտադաշտում, և տեղեկատվական ճակատում դրսևորած անխոհեմության արդյունքում, Բաքուն իր սովորության համաձայն կրկին հայտնվել է հիմար վիճակում։ Եթերում ռազմաշխարհն է, բարև ձեզ։ Վերջերս Ադրբեջանի պաշտոնական ու ոչ պաշտոնական քարոշամիջոցները տեղեկությունները տարածեցին առ այն, թե իբր հայկական կողմը գործողության մեջ է դրել ոչ այլ ինչ, քան քիմիական զենք։ Ղարաբաղյան պատերազմում զանգվածային ոչնչացման զենք կիրառելու մասին խոսակցական սպառնալիքներից Հայաստանն անցել է ուղղակի գործողության։ Ադրբեջանի խաղաղ բնակչության դեմ օգտագործելով քիմիական զենք, գրում է ադրբեջանական հաքին ազդրատվական կայքը։ Նախորյակին, այսինքն մայիսի 11-ին մեր ճակատային թերթերի շրջանի ասիպար գյուղում հայտնաբերվել է միջազգային կոնվենցիաներով արգելված սպիտակ ֆոսֆորով ռազմամթերք։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը իսկույն և հետ Հայաստանի կողմից կիրառված հատուկ վտանգավորության քիմիական զենքի մասին տեղեկացրել է Ադրբեջանում հավատարմագրված արտասահմանյան դեսպանությունների ռազմական կցորդներին։ Ասել, որ հարևան, բայց ոչ բարեկամ երկրի սուլթանապետական քարոշչյան կողմից հորինված և շրջանառության մեջ դրված հերթական ապատեղեկատվությունը գոնե մեզ համար անսպասելի էր, կնշանակեր նմանվել նրան, ով շարունակ մեզ մեղադրում է այդ աշխարհում գործող գրեթե բոլոր մեղքերի համար։ Ադրբեջան կոչված պետության հորինվածները ոչ թե հերքելու, այլև նրա իրական իրությունը դրանից բխող գործելով ոչ իրենից ցույց տալու համար, բերենք մի քանի փաստեր, ինչպես ոչ հեռավոր անցյալից, այնպես էլ ներկա ժամանակներից։ 1992 թվականի հունվարի 13-ին Ադրբեջանը Շահումյանի շրջանի Շափախ և Զեյվա հայկական խաղաղ բնակավայրերը հրթիռահարետանակոծելու նպատակով առաջինը կիրառեց 1949 թվականի Ժնևյան կոնվենցիայով արգելված և 1977 թվականի լրացուցիչ արձանագրություններով վերահաստատված զանգվածային ոչնչացման գրաթ հրթիռահարետանային կայանք։ 1994 թվականի հունվարի սկզբին Ղարաբաղը ադրբեջանական ռազմաճակատի հարավային օրադիզի ուղությամբ Ադրբեջանը օգտագործեց միջազգային համաձայնագրերով արգելված ֆոսֆորային արկեր։ Նույն ժամանակաշրջանում ադրբեջանական օդուժը Ստեփանակերտի և մի շարք հայկական խաղաղ բնակավայրերի վրա նետեց միջազգային համաձայնագրերով արգելված կասետային ռումբեր։ 2016 թվականի ապրիլի 2-ից 4-ը Մարտակերտ քաղաքն ու շրջակա գյուղերը հրթիռահարետանակոծելու նպատակով հակառակորդը կիրառեց զանգվածային ոչնչացման Սմերջ, ՏՈՍ և Գրադ համազարգային կայաններ։ Եվ ամենաահավորը, որ կատարեց Ադրբեջանը ինչպես Ղարաբաղյան առաջին պատերազմի, այնպես էլ 2016 թվականի ապրիլյան արճակատման ընթացքում։ Դա մարտի դաշտում հերոսաբար մարտիրոսված հայ զինվորների դիակների անարգման, ռազմագերիների հանդեպ ցուցաբերված անմարդկային վարվելակերպի բազմաթիվ փաստերն են, որոնք ոչ միայն հակասում են միջազգային կոնվենցիաներով ամրագրված օրենքների պահանջներին, այլև հակահումանիզմի աղաղակող դրսևորում են։
Եվ կատարված այս բարբարոսություններից հետո Սուլթանապետական Ադրբեջանը բարձրագոչում է միջազգային իրավունքի անունից։ Տարբեր շրջանակներում ներկայացնում այն ամեն ահավորն ու անմարդկայինը, որոնց հեղինակն է ոչ այլ ոք, քան հեսնու ինքը՝ Ադրբեջանը։ Իզա սպասված օրինաչափ է, քանի որ Բաքվի ռազմական ղեկավարությունն այսօր հայտնվել է անելանելի վիճակի մեջ։ Անելանելի քանզի տարիներ շարունակ միապետ Ալիևի թափառած հաղթաթուղթը այն է, Ղարաբաղյան հիմնախնդիրը լուծել ուժով և առավել ևս կայծակնային հարվածով, այլևս անկենսունակ է։ Իսկ նման իրավիճակում Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը պարտադրված է որդեգրել ինքնախաբեության ճանապարհը։ Ճանապարհ, որի ավարտը, եթե նրանց համար անորոշ է, ապա մեզ համար վաղուց արդեն ակնհայտ է։ Այսքանը քիմիական զենքի կիրառման մասին։ Իսկ ինչ վերաբերում է հայերի մոտ ատոմային ռումբի առկայության կամ դրա ստեղծման վերաբերյալ Բաքվի կողմից կրկին վերջերս շրջանառված տեղեկություններին, ապա դա արդեն այլ խոսակցության նյութ է։ Այսքանը, կհանդիպենք։Ներկայացվող տեսանյութն անդրադառնում է հարավային ուղղությամբ տարվող մարտական ծառայության ընթացքին։ Մեր հայրենիքի հարավարևելյան հատվածը պաշտպանող մերօրյա հերոսները ապրիլյան քառորյա պատերազմում և նրան հաջորդող օրերին իրենց վստահված սահմանի անվտանգությունը ապահովել են խիզախությամբ ու նվիրվածությամբ։ Զգոն և մշտապես մարտի պատրաստ մեր դիրքապահները կարողացան ոչ միայն կանխել նախահարձակ հակառակորդի առաջխաղացումը, այլ նաև իրականացնել պատժիչ գործողություններ։ Իշնորիվ վերջի շրջանում համալրված տարբեր տեսակի այդ տեխնոլոգիաների, այդ միջոցների, տարբեր հեռահար այդ ֆոտո կատարող միջոցների օդային հետախուզության շնորհիվ կարողացանք հակառակորդին հայտնաբերել, կարողացանք կանխել հակառակորդի առաջխաղացումը, տալ արժանի հարված և համեմատելով մարտական ոգին մեր մեկել հակառակորդի, հակառակորդը շատ շուտ խուճապի մատնվեց, շուտ հետ քաշվեց դեպի իր դիրքերը և այլևս առայսօր, ամսի երկուսից սկսած առայսօր չի էլ փորձում կատարի նմանատիպ գործողություններ, քանի որ գիտի, թե ինչ տեսակի մարտական ոգով լսված ստորաբաժանումներ են կանգնած իրենց առջև, որոնք որ մի քայլ անգամ հետ չեն գնալու։ Արդեն մարտական փորձ ձեռքբերած ու հայրենիքի պաշտպանի վաստակ ունեցող զինծառայողները Մայիսյան երատոնի կապակցությամբ իրենց շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն են հղում հայրենակիցներին և վստահեցնում, որ պատրաստ են շարունակելու հայրենի հողը ազատագրած ու հաղթանակներ կերտած պապերի ու հայրերի ազգանը վերառաքելությունը։ Մեր դեմ դրված առաջադրանքը կատարել ենք բարձր մակարդակով, ոչ մի ոտնձգություն թույլ չենք տվել հակառակորդի կողմից մեր պաշտպանության տեղամասում։ Հակառակորդը մեկն մեջ փորձել է ինչ-որ գործողություններ կատարի, բայց շնորհիվ զինծառայողների, մեր զինվորների հրանտարական կազմի ոչ մի կարգի գործողություններ չի հաջողվել նրա մոտ։ Ուզում եմ շնորհավորել իմ հայ ժողովրդին, նրանք կարող են հանգիստ լինել Մայիսյան հերոսամարտերի կապակցությամբ, ուզում եմ շնորհավորել նրանց ու համաղթել նրանց համբերություն, որ իրենց որդիները պատվով են կատարում իրենց պարտքը հայրենիքի հանդեպ։ Մենք պատրաստ ենք բոլորս էլ մեր նախնիների, մեր պապերի արյուն թափացողը ըստ արժանույթի պահել։ Դիրքում անձնակազմը ծառայությունը տանում է պաշարկերպով և ոչ մի թերացումներ չկան, յուրաքանչյուր պահի պատրաստ ենք մարտնչելու հակառակորդի դեմ։ Մեր դեմ դրված առաջադրանքը կատարել ենք բարձր մակարդակով, ոչ մի ոտնձգություն թույլ չենք տվել հակառակորդի կողմից մեր պաշտպանության տեղամասում։ Հակառակորդը մեկն մեջ փորձել է ինչ-որ գործողություններ կատարի, բայց շնորհիվ զինծառայողների, մեր զինվորների հրանտարական կազմի ոչ մի կարգի գործողություններ չի հաջողվել նրա մոտ։ Մայիսի 9-ի հաղթանակի օրվա կապակցությամբ և ապրիլ ամսվա ընթացքում մարտական հերթապահության ժամանակ առավել աչքի ընկած բազմաթիվ զինծառայողներ Զորամասի հրամանատարի կողմից հենց մարտական դիրքերում պարգևատրվել են շնորհակալությամբ, պատվոգրերով ու քաջարի մարտի կրծքանշանով, իսկ մի շարք զինծառայողների բնակավայրեր են ուղարկվել շնորհակալական նամակներ։ Մեր նկարահանման ժամանակ Զորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ փոխգնդապետ Լալա Բաղդասարյանը հրապարակեց Զորամասի հրամանատարի հրամանը, որի համաձայն դիրքի ավագ կրտսեր սերժանտ Վարդան Մարտիրոսյանը ծառայության ընթացքում ցուցաբերած քաջության, նվիրվածության ու օրինակելի վարքի համար պարգևատրվեց քաջարի մարտի կրծքանշանով։
դիրքի ավակի կրծքին ամրացնելով կրծքանշանը։ Ստորաբաժանման հրամանատարը ենթականներին հորդորեց հետևել Վարդանի օրինակին։ Արժանանալով քաջայի մարտի կրծքանշանի ես ավելի ոգևորվեցի, ցանկությունս ավելի ու ավելի մեծացավ իմ հայրենիքի սահմաններն ու հողը պահպանելու համար։ Վարդանի նման տղաները պաշտպանության բանակի շարքերում բազմաթիվ են, ովքեր քարորյա պատերազմի ժամանակ աչքի ընկան իրենց քաջությամբ ու խիզախությամբ։ Կապի և ավտոմատ կառավարման համակարգը բանակի առավել կայացած կառույցներից է։ Այն կարողացել է մարտական գործողությունների ժամանակ ապահովել կայուն կապ և հստակ ղեկավարում։ Պաշտպանության բանակի կապի զորքերը, կազմավորվելով Արցախյան գոյամարտի տարիներին, հարուստ մարտական ուղի են անցել։ Մոլորտի ստեղծման ու կայացման ակունքներում կանգնած կապավորների իրենց պարտականությունների ազնորած կատարման շնորհիվ հնարավոր է դարձել պատերազմի ժամանակ ապահովել զորքերի ղեկավարման ու փոխգործակցության անխափան գործընթացը։ Մեծ են կապավորների ձեռքբերումները նաև հետպատերազմյան տարիներին։ Կապի զորքերը պաշտպանության բանակի մյուս բոլոր զորատեսակների նման, քայլելով ժամանակի հետ համահունջ, մշտապես բարձր մակարդակով են իրականացրել հրամանատարության կողմից իրենց առջև դրվող խնդիրները։ Եվ պատահական չէ, որ ապրիլ ամսվա սկզբին Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական գործողությունների ժամանակ ևս պաշտպանության բանակի կապավորներն իրենց առաջադրված մարտական խնդիրներն իրականացրել են բարձր մակարդակով։ Ապրիլյան իրադարձությունների ժամանակ կապավորները, ինչպես նաև պաշտպանության բանակի մյուս զորատեսակներն ու ծառայությունները պատվով կատարեցին իրենց առջև դրված խնդիրները։ Չնայած հակառակորդի կողմից ակտիվ խանգարումներին, ճնշումներին, մեր զինծառայողները ճիշտ հասկացան իրենց առջև դրված խնդիրները և կարողացան պայել կապի համակարգը մարտունակ վիճակում։ Հակառակորդի նախարձակ գործողությունների առաջին իսկ ժամերից պաշտպանության բանակի կապի զորամասերուն ստորաբաժանումները կարճ ժամանակահատվածում զբաղեցնելով իրենց կենտրոնացման շրջաններն անցան բանակի հրամանատարության կողմից առաջադրված մարտական խնդիրների կատարմանը, ապահովելով անխափան կապ և արդյունավետ ղեկավարում։ Մեր գումարտակը խնդիր ունենալով այս վայրում բացազատվել է կապի միջոցներ և ապահովում է կայուն կապ ենթակա զորամասերի հետ։ Եվ միշտ պատրաստ են կատարելու մեր առջև դրված ցանկացած խնդիր։ Ոլորտը համալրված լինելով մասնագիտական պատրաստվածության բարձր աստիճան ունեցող զինծառայողներով ու անհրաժեշտ տեխնիկական միջոցներով լիովին բավարարում է արդի մարտական գործողությունների ժամանակ զորատեսակին ներկայացվող բոլոր պահանջները, իսկ բացահայտված որոշ թերացումներից հետագայում խուսափելու նպատակով ներկայումս տարվում են համալիր աշխատանքներ։ Այսօրվա դրության մեր ստորաբաժանումների անձնակազմի մասնագիտական ունակությունները գտնվում են բարձր մակարդակի վրա։ Համալրված ենք ժամանակակից կապի և ավտոմատ կառավարման համակարգերի միջոցներով և պատրաստ կատարելու առաջադրված խնդիրները։ Ապրիլի սկզբին Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական գործողությունները մեկ անգամ ևս ապացուցեցին, որ պաշտպանության բանակի բոլոր զորատեսակները, լինելով մարտունակ, գերազանց տիրապետելով իրենց մարտական խնդրին, ցանկացած պահի պատրաստ են նախարարձակ հակառակորդին հասցնելով կործանիչ հարված ևս մեկ անգամ վերջինիս ստիպել գիտակցել այն փաստը, որ հայ զինվորի հետ անհնար է խոսել ուժի լեզվով։ Գոյամարտի տաղավարում մենք հյուրընկալել ենք բանակի ռազմաբժշկական ծառայության պետ գնդապետ Հրաչ Եգորյանին։ Բարև ձեզ, պարոն գնդապետ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար և մեր առաջին հարցը. Ինչպես է գնահատում բանակի բուժ ծառայության աշխատանքը ապրիլյան դիմակայության օրերին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բոլորս հայտնի ապրիլյան իրադարձությունների ժամանակ իր լուման ավանդը ներդրեց նաև բանակի բուժ ծառայությունը։ Բուժ ծառայության աշխատանքները ես գնահատում եմ լավ, ռազմաբժշկական ծառայությունը բանակի իր խնդիրը կատարել է պաշտպանության մակարդակով, որի շնորհիվ բազմաթիվ կյանքեր են փրկվել և բացի դրանից մեծ թիվ վիրավորներ և հիվանդներ կարժամկետում վերադարձվել են շարք, վերականգնել է մեր զորամասերի մարտունակությունը։ Այս օրերին նաև բարեգործական տարբեր նախաձեռնությունների շնորհիվ համալրվել է զորամասերի բուժ ծառայությունների ավտոպարկը, ինչպես է ծառայության այս օղակի մասնագիտական ու տեխնիկական պատրաստվածության մակարդակը։ Մինչև սկիզբը մարտական գործողությունների, ինչպես էլ ներկայումս, մեր եղած ուժերը և միջոցները մեզ բավարարում են խնդիրները կատարելու։ Իհարկե շնորհակալություն եմ հայտնում բոլոր բարերարներին, որոնց շնորհիվ ներկայիս մեր ողջ սանտրական մեքենաների պարկը լրությամբ թարմացվել է, այդ թվում նաև որոշ բժշկական սարքավորումների տեսականի նույնպես թարմացվել է։ Ինչպես
ինչպես է գնահատում ոլորտի հնարավորությունները հակամարտության հետագա սրացման դեպքում եւս անհրաժեշտ մակարդակի բուժապահովում իրականացնելու առումով։ Ռազմաբժշկական ծառայության գործունեության հիմքում եղել է արցախյան գոյապայքարի ժամանակ մշկական ապահովման այն այբուբենը, որի շնորհիվ այս 20 տարվա խաղաղ տարիների ընթացքում մենք զարգացել ենք, ինչպես նաև կուզեինը հատուկ նշել 2015 թվականի ամառը տեղի ունեցած այդ սահմանային լարված իրավիճակի ժամանակ, որը նույնպես մեր համար փորձ էր, ի տարբերություն, ասենք, ընդունված դասական օրինակներից, մենք փորձեցինք որակավորված բուժօգնության այդ էտապը որքան հնարավոր է մոտեցնել առաջնագծին, ու կարող եմ ասել, այնպես էր ստացվում այդ մեր կիրառած մեթոդի շնորհի, որ արդեն վիրավորման պահից արդեն հոսպիտալ հասնելը դա տևել է 1-ից 1.5 ժամ, որի շնորհիվ կյանքին սպառնացող բարդությունները զգալի կրճատվեցին, եւ դա հնարավորություն տվեց, որպեսզի տվյալ վիրավորը ավելի շուտ վերականգնվի շարք։ Կուզեմ նաեւ նշել եւս մի յուրահատկություն, մեր շարքերում նաեւ ներկայումս ծառայում են այնպիսի բժիշկներ, քույրեր, որոնք նաեւ մասնակցել են արցախյան գոյապայքարին, որոնք իրանց փորձը շարունակում են եւ ներկայումս էլ ներդրել են այդ բժշկական ապահովման միջոցառումներին։ Կուզեմ հատուկ նաեւ նշել մեր քաղաքացիական բժշկական հաստատությունների մասնակցությունը, փոխհամագործակցությունը, ի դեմս առողջապահության նախարարության, որ այդ նշված օրերին նրանք մեր կողքին են եղել եւ փոխհամագործակցության շնորհիվ այդ բոլոր միջոցառումները ավելի արդյունավետ են կազմակերպվել։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Մեր եզրափակիչ տեսանյութի հերոսը մարտական խաչ առաջին աստիճանի իշխանշանի ասպետ Արարատ Բաղդասարյանն է։ Մեր օրյա հերոսներ շարքի հերթական անդրադարձը։ Ադրբեջանի կողմից Արցախի դեմ ձեռնարկված լայնածավալ ռազմական գործողությունների վերսկսման ընթացքում թերևս ամենածանր պայմաններում էր հայտնվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հյուսիսային շրջանը, մասնավորապես Թալիշ համայնքը։ Բացի խոշոր տրամաչափի հրետանային միջոցներով գյուղի ռմբակոծությունից եւ հայ դիրքապահների վրա բացահայտ հարձակումից, հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբերից մեկը թափանցելով թիկունք սկսել էր վայրագություններ ձեռնարկել խաղաղ բնակչության նկատմամբ։ Մարտական գործողությունների առաջին իսկ րոպեներից անհրաժեշտություն էր առաջացել ոչ միայն օգնության ձեռք մեկնելու դիրքապահ տղաներին, այլև պատժել ստանդարտյան հակառակորդին։ Այդ խնդիրն իրենց վրա վերցին միավորման հատուկ նշանակության ստորաբաժանումների զինծառայողները Վաշտի հրամանատար մայոր Արարատ Բաղդասարյանի գլխավորությամբ։ Մի քանի խմբերի բաժանվելով Վաշտի տղաները շտապեցին հատկապես այն ուղղություններով, որտեղ ավելի լկտի պահվածք էին դրսևորել ահաբեկիչները։ Դուլ մարտական դիրքերում տեսան են հակառակորդի կողմից շարժերը, ու ոչ սացրալ ընկերյանց դորանց մարտական դոխոտարանալալ ենք համընձեւի պատրաստ ենք, ինչքան էլ ուժ ուզումա գործադրեն, մենք նաեւ պատրաստ ենք ոչ սացնական ընկերյանց ուրանք թողմը ժողովրդը արխայինին վարեն են տղերքը լոխեն են նկացած, ու լիբոյ ձևել պատրաստ ենք հակառակորդը ինչ ուժով ուզմակյա մինա ոչ սացնական ենք։ 2015 թվականի մարտին, երբ Հանրապետության հյուսիսային սահմանագոտում հակառակորդի դիվերսիոն հետախուզական շուրջ 30 հոգուց բաղկացած խումբ իր դավադիր գործողություններից հետո դիմեց փախուստի, միավորման հրամանատարի գլխավորությամբ ստեղծված արագ արձագանքման ջոկատում էր նաև Արարատ Բաղդասարյանը։ Հենց նրանց հմտավարժ գործողությունների շնորհիվ էր, որ սեփական դիրքերի մատույցներում հակառակորդի հատուկ նշանակության ջոկատը գլխովին ջախջախվեց։ Ինչքան հակառակորդը ուզում աճում գործածնի մեր վրա, այնքան մեր զինծառայողները ավելի են ակտիվ եւ պատրաստ են հետ մղելու իրենց։ Եվ քանի անգամ էլ իրենց դերեսոն հետախզական խմբեր են հանել, սաղ ջարդված հետ են մղվել։ Եթե իրենք մտածում են, որ դրանով իրենք կարողանում են մեզ ճնշել, ապա չարաչար սխալվում են։ Հավելենք, որ քառորյա պատերազմի ընթացքում ցուցաբերած բացառիկ արիության, անզնորացության եւ հմտություն դրսեւորելու համար մայոր Արարատ Բաղդասարյանը պարգեւատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Գոյամարտ հեռուստացրագրի այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։